Ֆորտունա մարզային եթերը շարունակում է բացենյակը ու առավոտյան մեր հաղորդումը ևս այսօր ասում է բարի լուսաբաց բոլոր նրանց, ովքեր գտնվում են մարզայինի եթերի հետ։ Այո, բարի լույս ենք ասում բոլոր նրանց, ովքեր առավոտը իրոք մասնավորապես են սկսում են բարի լույսի հետ, բարի լույս մեր լոռեցիներ ջան, մեր համակարգացիներ ջան եւ իհարկե նրանք, ովքեր նաեւ դիտում են մեզ օնլայն տարբերակով www.fortunatv.am-ով, այնպես որ ողջունում ենք բոլորին եւ մաղթում ենք ձեզ բարի առավոտ։ Եվ ասում 3w.fortunatv.am-ը դա մեր պաշտոնական հարթակն է եւ YouTube-ի մեր դրույթն էլ Fortuna 1 TV-ն է։ Այնպես որ մեր հաղորդումներին կարող եք հետևել նաեւ այս տարբերակով, այսինքն ոչ ավանդական տարբերակով հեռուստաէկրանների առջևից փոխանելու կգա նաեւ online դիրույթը։ Ամեն դեպքում ընտրեք եւ շնորհակալություն ընտրության համար, որ ձեր առավոտը վստահել եք մեզ։ Եվ բարի գիշեր ասենք բոլոր նրանց, ովքեր հենց հիմա պատրաստում են գնելու։ Այո, հատկապես Ամերիկայի Միացյալ Նահանգներում գտնվող մեր հեռուստադիտողներ, այո, մենք ունենք նույնիսկ այնտեղ հեռուստադիտողներ, ովքեր online հարթակներում եւ այլ տարբերակով մեզ հետևում են։ Հարգելի բարեկամներ, ինչու ենք բարի գիշեր ասում, որովհետեւ այս պահին խոսելու ենք շատ կարևոր երևույթի մասին, քնի մասին, որը որքան էլ կարող է թվալ մակերեսային, այնուամենայնիվ ամենակարևոր առողջական խաղն է, հա, ապահովում մեր կյանքում, այսինքն եթե նրա գործառույթները ճիշտ չեն կատարվում, մի շարք խնդիրների առաջ կարող են կանգնել։ Պարզել են գիտնականները, որ մարդու քնի մասին, օրինակ երեխայի ծնունդը ծնողների համար նշանակում է միջինը 400-ից 750 ժամ քնի կորուստ միայն առաջին տարում, մինչև փոքրիկը դառնում է 1 տարեկան, ուրեմն 400-ից 750 ժամ նրա ծնողը, մայրը մասնավորապես կորցնում է իր քնելու կարողությունները եւ հնարավորությունը։ Իստու՞մ է դու լավ կիմանաս դրա մասին։ Այո։ Արդեն մնալու ռեկորդը եղել է բարեկամներ 18 օր, 21 ժամ եւ 40 րոպե։ Այս ռեկորդակիրը մասնակցել է եւ բախտը վիճակվել նրան հաղթել, որովհետեւ երկար ժամանակարթուն մնալու իր պատճառները դրսեւորվել են մի շարք նաեւ այլ խնդիրներով, չնայած որ նա հաղթանակ էր տոնել, նրա մոտիվացիոն կորուստը առաջացել, տեսողական խանգարումներ, չկապակցված խոսք, բայց միևնույն է նա հաղթել է, որովհետև 18 օր, 21 ժամ եւ 40 րոպե եղել է բաց աչքերով։ Իդեպ գիտնականները պարզել են նաեւ, որ յուրաքանչյուրիս կյանքում են լինում է պարբերական երևույթներ, երբ մենք քնում ենք ճիշտ բաց աչքերով։ Դիմացինին թվում է, որ մենք արթուն ենք, բայց մենք քնած ենք։ Սա սովորաբար լինում է գաղտնիք ասած եւ հեծանիվ օրինած չենք լինի, որ վարորդների մոտ է հաճախակի լինում, այսինքն այն մարդկանց մոտ, ովքեր ավելի շատ գտնվում են նույն գործողության ընթացքում եւ մասնավորապես արագության ռիթմի տակ։ Նրանց մոտ քունը վրա է հասնում հենց այն ժամանակ, երբ որ նրանք մտածում են, որ նրանք քնած չեն։ Չի փակվում աչքերը, բայց միևնույնն է նրանք քնում են բաց աչքերով։ Եւ լավագույն սահմանը 12-ից 15 րոպեն է, որը նշանակում է բավականաչափ հոգնած եք քնելու համար, այնպես որ եթե զգում եք, որ դուք հոգնած եք, 12-ից 15 րոպե պետք է անպայման նիրհել, ինչպես ասում են, աչք փակել, որ բաց աչքով չքնել։ Այո։ Մենք աչքս կպցնենք ու գա։ Եվ քանի որ աչք կպցնելուց խոսեցինք, հիշեցինք հայտնի անեկդոտներից մեկը, որ ասում է ինչ որ հերո հերավոր այնտեղ դեպի Երևան գնալու ճանապարհի վրա կակ այսպես քաղաք, այդ մարդիկ ասում է աչքը կպցնում են, բաժարներ են կան, չեն կարող հանցնեն։ Եվ առաք քնի ընթացքում հարգելի բարեկամներ ասում են, որ մարդիկ առաք քնի ընթացքում տեսնում են նաև պատկերներն, առաք երազներ են տեսնում, որոնք առաք են։ Իսկ հիմնականում առաք տեսած այդ բոլոր պատկերները հիմնականում լինում են անիմաստ, ինչպես պնդում են գիտնականները, եւ առաք քնի ժամանակ կարող եք այսպես տեսնել քնած մարդուն, երբ որ նա առաք այսպես քնի մեջ է մտել եւ առաք երազներ է տեսնում, նրա աչքերը շարժվում են, դա նշանակում է, որ նա տեսնում է երազները կողքից, այսպես երազ է տեսնում կողքից, դանդաղ քնի ժամանակ մարդիկ ավելի այսպես գիտակցված երազներ են տեսնում, հիմնականում նաև մտապահում են օրվա ընթացքում տեսած տեսողական այսպես ապարատի կողմից ֆիքսված պատկերները եւ կարող են լինել նաեւ շարունակական, օրինակ քնից արթնանաս, նորից քնես եւ նորից շարունակվի քո երազը։ Եվ ասում են, որ գիտնականները պարզել են հետեւյալ, բաժանում են երկու այսպես հիմնական տեսակետնի, գիտնականները կարծում են, որ մենք երազներ ենք տեսնում, որպեսզի երկար ժամանակ այսպես կարողանանք մտապահենք մեր ինֆորմացիան, ինչ որ մենք ստացել ենք այդ օրվանից, իսկ գիտնականների մի խումբ էլ պարզում է, որ երազներ մենք տեսնում ենք այդպես իսկ ֆիլտրելով մեր ունեցած ինֆորմացիան, մեր երազների միջոցով մենք այսպես ֆիլտրում ենք այդ ամենը։ Եվ դերահասները նույնպես այնքան քնի ժամանակ ունեն, այն քնի պահանջ ունեն, ինչքան նաև մանուկները, մոտավորապես 10 ժամի, իսկ 25 տարեկանից արդեն բարձր է, 8 ժամը մոտավորապես արդեն նորմալ է, որպեսզի բավարար էներգիա, պաշար այսպես հավաքենք ողջ օրվա ընթացքում։ Այս էլ երազների եւ քնի մասին։ Ինչպես եք արտնացել դուք, արդեն կարող եք գրել, եթե գլխացավոր եք, ուրեմն արագ եք քնել ու բաժանել եք դասը։
Հարկերի հերստատող բարեկամներ, մենք էլ ուզում ենք տեղեկացնել նաև, որ այս պահին ողջունում ենք բոլոր այն հերստատողներին, ովքեր հենց նոր-նոր արթնացան, վազում են դեպի Խոհանոց, սուրճի ետևից, հուսանք, որ մեր սուրճն է շատ շուտով կլինի, մենք էլ չենք վազի Խոհանոց սուրճի ետևից, հուսը վերջում են մեռնում։ Եվ բոլորիդ առաջարկում ենք հաճելի երաժշտություն ու արթնանալու կոչ ենք անում, ով արթնանում է այս պահին, մաղթում ենք բարի, առավոտ և բարով արթնացաք։ Ով քնած է, արթունքացեք, այո։ Բարելույս ենք ասում բոլոր նրանց, ովքեր ես նոր միացան մեզ, իսկ նաև մեզ միացել է մեր սուրճի բաժակներ արգելի բարեկամները, իհարկե լիքը բաժակները, ինչի համար շնորհակալություն ենք հայտնում դնողներին, կոֆեի, սուրճի, կոֆե, սուրճ, կոֆե։ Եվ ասենք նրանց, ովքեր վախենում են սուրճից, ասեմ մի վախեցեք, արգելի բարեկամներ, որովհետև սուրճի հետ կապված դեռ ֆոբիաներ չեն հայտնաբերվել, բայց առհասարակ ուզում եմ իմ գործընկերուն ուղեմ իմ հարցս, ինչ ֆոբիաներ ունես դու, ինչից ես վախենում շատ։ Վերելակից ընկնելուց, թե մեջ մտնել։ Բոլոր պարագաներում վերելակից վախենում եմ, եւ բացառապես, չգիտեմ ինչ դեպքեր պետք է լինեն, որ ես օգտվեմ վերելակի ծառայություններից։ Այո։ Իսկ եթե դուք այսպես վախենում եք վերելակներից, դա նշանակում է, արգելի բարեկամներ, հիմնականում գիտենք ոչ թե, այո, ոչ թե ունի վերելակի հետ ֆոբիա, այլ փակ տարածության մեջ գտնվելը։ Բայց թունելները սիրում եմ ճիշտ։ Դե թունելները փակ չեն, ոչ թե գիտես, որ այն կողմից դուրս ես գալու, իսկ թունելների մեջ հիմնականում ոդկով չես անցնում, դա եթե դու արդեն ունենայիր այդ ֆոբիան, մեքենայի մեջ գտնվելու ժամանակվանից կունենայիր այդ ֆոբիան փոքր տարածությունից, բայց քանի որ դու փակ տարածությունից վախենում ես եւ մտածում ես ինչ-որ բան այն չի լինի, դա նշանակում է դու ունես կլաուստրաֆոբիա, հարգելի բարեկամներ, բայց կա նաեւ դրա դրոշումը տրված է։ Այո, կա նաեւ դրա ագրոֆոբիան, որը նշանակում է նաեւ բաց տարածությունից ունենալու ֆոբիաները։ Արգելի բարեկամներ, գիտնականները եկել են այն սոցիոլոգները եւ իհարկե հոգեբանները, որովհետեւ սա ավելի շատ հոգեբանական խնդիր ունեցող մարդկանց խնդիր է, երբ որ մարդիկ ունեն ինչ-որ ֆոբիաներ, կան մարդիկ, որ շնից, կենթանիներից առհասարակ, թռչուններից, կան մարդիկ փոքրիկ ճուտիկներից, կան մարդիկ փակ տարածությունից եւ մարդիկ կան, ովքեր բաց տարածությունից այսպես ֆոբիաներ ունեն։ Դրանք պարզապես ոչ թե ասենք թերություն, դրանք հիվանդության տեսակներ են, որոնք իհարկե բուժվում են կախված հոգեբանի հետ այցելություններից, ինքն իրան չի անցնում, օրինակ գրիպի պես չի լինի, որ երեք օր թողեք, հետո իմունիտետ այսպես զարգանա եւ անցնի։ Պարզապես պետք է խոսել հոգեբանի հետ, հոգեբանի հետ միասին ինչ-որ սեանսներ վերցնել, որից հետո արդեն այդ ֆոբիաները կարող են նաեւ չեզոքանալ։ Օրինակ ես գիտեմ մարդիկ, ովքեր ունեն ֆոբիաներ շնից, շատ են վախենում շնից, նրանք էլ կարող են։ Ես էլ գիտեմ մարդիկ։ Այո, ես էլ գիտեմ, բայց ասում եմ, դրանք անցողիկ բաներ են, կարող եք անցկացնել այդ ֆոբիան պարզապես բժշկի կամ հոգեբանի հետ զրուցելիս։ Կամ էլ անասնաբուժի հետ, որ գիտի ավելի քան շան կարողությունները, հնարավորությունները, բարությունը։ Տատուլ ջան, ես կուղեկցեմ։ Այո, սպետ չի ուղեկցի։ Դե որ պետք չէ ուղեկցել, ես էլ մեր հերստատողներին կտեղեկացնեմ, որ բարեկամներ, կան մարդիկ, ովքեր վախենում են նաև միայնակությունից, կան մարդիկ, ովքեր նայում են, վախենում են հատկապես միայնակ որևէ ֆիլմ նայելուց։ Մասնավորապես հետաքրքիր փաստ է վերլուծվել Տիտանիկ ֆիլմից հետո, երբ բազմաթիվ մարդիկ ձեռք են բերել հիվանդություն։ Տիտանիկաֆոբիա։ Այո, եւ ինչի համար են նրանք ձեռք բերել հիվանդություն, որ միայնակ նայել են Տիտանիկ ֆիլմը եւ անընդհատ մտածել երևի թե որ նրանք այդ նավում էին կամ չգիտեմ ավելի շատ են մոտ ընդունել, իհարկե իրական փաստը։ Իդե Տիտանիկի մասին խոսելով եւ առհասարակ ջրի մասին խոսելով, ասենք որ շատ մարդկանց թիվը կազմում նաեւ 47% մարդկության վախենում է հենց ջրից։ Դու մտնում ես այդ մարդկանց թվում։ Չէ, ես շատ եմ սիրում ջրի մեջ լողալ եւ ավելի շատ վախենում։ Իսկ եթե ջրի մեջ շունգ ա։ Այդքան հեռու չի գա, այսքան ես եմ գնում։ Լավ, Տաթուլ, լավ, համազացիր։ Արգելի հերսատողներ, այնպես որ շատ վախերի թվում հենց գտնվում են նաեւ ջրի վախը, այնուամենայնիվ սա եւս հիմնականում հանդիպում է ոչ թե մեծ տարիքում, այլ փոքր տարիքում, այսինքն ջրի հետ վախը կարող է ի հայտ գալ 5-ից 15 տարեկանում մասնավորապես։ Քանի որ ջրից խոսեցինք, անցում արեցինք նաև այն, որ բազմաթիվ մարդիկ նայելով Տիտանիկ ֆիլմը ձեռք են բերել հիվանդություն եւ վախի հետևանքով այդ հիվանդությունն առաջացել, այս պայն մի քանի հետաքրքիր փաստ հենց Տիտանիկի մասին։ Պատմաբան Սթիվեն Բայլը առանձնացրել է հետաքրքիր փաստերը եւ մենք էլ ներկայացնում ենք ձեզ
Թաթուլ, հիշում ես այն պահը, երբ երաժիշտները նվագում էին եւ նավը խորտակվում էր։ Փաստորեն սա հենց իրականում այդպես էլ եղել է, երաժիշտները նվագել են եւ նավը խորտակվել է։ Ինչպես հետո է պարզ դարձել, այդ երաժիշտներից ոչ ոք կենթանի չի մնացել։ Միլտոն Հերշին, ամերիկյան շոկոլադի առաջին ընկերությունը, Հերշիի հիմնադիրը պետք է լիներ Տիտանիկում, սակայն գործնական հանդիպման պատճառով նա ուղակի չէր եղել Տիտանիկում եւ այդ օրը, ինչպես հետո պարզ դարձավ, փրկվել էր։ Իսկ կյանքը այո, փրկել էր։ Ճապոնացին էլ ողջ էր մնացել եւ հետագայում վերադարձել էր իր հայրենիք, նրան տեղաբնակները ճապոնացիները դավաճան էին համարվում։ Ինչ է թե այս մարդը միակն էր, ով փրկվել էր նավից, նավի խորտակումից։ 4 ծխատար խողովակներից միայն 3-ն էին գործում Տիտանիկում, 4-ը պետք է զբոսանավին ավելի տպավորիչ տեսք հաղորդեր, բայց բնականաբար չհաղորդեց։ Բրիտանական The London Daily Mail-ը Daily Mail թերթը գրում է 1912 թվականի ապրիլի 16-ին, որ Տիտանիկը խորտակվեց, բայց ոչ ոք չզոհվեց։ Նրա հետ օրինակին հետևացին շատ թերթեր ու գրեցին, որ ոչ ոք չզոհվեց։ Իսկ ահա տարիներ անց պատմաբանը վերլուծելով բացեց, որ ոչ ոք, ոչ թե ոչ ոք, այլ ընդամենը հաշված մարդիկ մի քանի հոգի է, որ փրկվել են։ Նրանցից մեկը հենց եղել է ճապոնացին ու իր երկրում դավաճան էին անվանում։ Ինչ է փրկվել է։ Ուսանք նման դիպի ոչ մի այլ այսպես արհավիրիկ տեղի չի ունենա, հատկապես ծովային այսպես երևույթների ժամանակ, բայց գիտենք նաև, որ կա մի մարդ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ով իր կնոջ պատվին պատրաստում է Տիտանիկ 2-ը, եւ որը շատ շուտով, ինձ թվում է, դուրս կգա բացով, հենց նույն ժամին, նույն արագությամբ, ինչ որ նաև շարժվել էր Տիտանիկը եւ կկատարի նույն ուղղությունը, ինչը որ հենց Տիտանիկը փորձում էր կատարել իր առաջին եւ վերջին այսպես դուրս գալու բացծովի ժամանակ։ Այնպես որ մաղթենք հաջողություններ եւ հուսանք, որ ճակատագիրը չի կրկնվի Թավլիցի։ Այո, եւ ներկայացնենք նաեւ, որ հենց Տիտանիկ ֆիլմը աշխարհային առաջին եզակի եկամտաբեր ֆիլմերից մեկն էր, ով 20 տարի շարունակ լավագույն եկամուտն է բերել ֆիլմի սցենարիստերին ու ստեղծագործական խմբին։ Սցենարիստ ասելով իհարկե նրանք իրական փաստերի վրա են վերցրել, այնուամենայնիվ զարգացում որոշակիորեն տրվել է, մի խոսքով ամբողջ թիմը լավագույն եկամուտն է ստացել հենց այս ֆիլմի ստեղծման համար։ Իսկ Սելեն Դիոնն էլ, հարգելի բարեկամներ, իր Heart Will Go On երգով էլ առաջին անգամ այսպես նոմինացվել է Grammy-ին եւ շահել է իր առաջին Grammy-ին հենց այդ երգով։ Եվ այս պայն արդեն ժամանակն է իհարկե մի անգամից այս փաստերից հետո անցում կատարենք դեպի նորաձևություն, որովհետև Անի Անդրասյանը պատրաստ է խոսել նորաձևության վերջին ճիչերի ու տենդենսների մասին։ Տեսնենք հիմա ինչ առաջարկում է գործընկերուհին Անի։ Ողջույն։ Ակնհայտորեն ծմերն արդեն արջևում է եւ ժամանակն է խոսելու ծմրան must have-ի մասին։ 2018-ին նորաձև մուշտակները, որոնք երբեք չեն կորցնում իրենց արդիականությունը։ Մոռացեք մի օրինակ գույների մասին։ Այս տարի պետք է ընտրել որքան հնարավոր է վառ նորաձև եւ գույնզգույն մորթիներ։ Գույնզգույն մորթին առաջին տարին չէ, որ նվաճում է բոլոր նրանց սրտերն, ովքեր ձանձրանում են սովորական երանգներից։ Սակայն պետք է նշել, որ այս տարի դիզայներները հեռացել են խայտաբղել երանգներից եւ իրենց ուշադրությունը սևեռել հանգիստ գույների վրա, նախապատվությունը տալով պաստելային ներկապնակին։ Այս ծմրանը նորաձևության գագաթնակետին կլինի վարդագույնի խամրած երանգը։ Նորաձև են համարվում վարդի թերթիկների քնքուշ գույնի, ինչպես նաև բաց մանուշակի գույնի մուշտակները։ Եթե ձեր մուշտակը վառ գույն է, ապա այն պետք է լինի հնարավորինս համեստ ձևի՝ պարզ ձևվածքով, օվալաձև օձիքով և միջին երկարությամբ։ Իսկ եթե ձեզ դուր է գալիս դասականը եւ չներկված մորթին, ապա կարող եք ընտրել սպիտակ, սև կամ էլ դեղին մուշտակ, որը շատ շահավետորեն կարող եք գոտևորել։ Օրինակ, սև մուշտակի հետ կսազի բաց վարդագույն երանգի կամ էլ կարմի երանգի գոտի։ Դեղինի համար կարելի է սև կամ այլ գույնի գոտի ընտրել։ Այս հարցում գլխավոր երևակայությունը գործի դնելն է։ Երկար խավով շքեղ մորթին բոլոր տրենդների տրենդն է։ Բավական է միայն հիշել Քերի Բրեդշոուին եւ նրա հրճակավոր մուշտակը, որով նա համարձակորեն վեր ու վար էր անում Նյու Յորքի փողոցներով, նվաճելով տղամարդկանց սրտերը։ Հենց այսպիսի մուշտակ պետք է լինի յուրաքանչյուր կնոջ փխրուն ուսերին։ Արտակուստ թվում է, թե երկար խավով մուշտակները շատ ծանր են եւ ծանր կշիռ ունեն, նրանք ծավալուն են, սակայն դա այդպես չէ։ Իրականում նրանք բավականին թեթև են եւ գրեթե անկշիռ են։ Եթե ընտրել եք երկար խավով մուշտակ, ապա ցանկալի է, որ այն լինի միջին երկարության։
No, my baby, I'm falling down with my love, my baby. Ինչպիսի մուշտակ էլ որ ընտրեք, մի մոռացեք ձեր անհատականության մասին։ Եղեք գեղեցիկ եւ նորաձև, կհանդիպենք։Նամարզային շնորհակալություն աշխատել եթերում։ Բարի լույս, ապատ, եթե հենց նոր միացակ մեր ընթացքին ու ջեմ ողջույններ բոլոր նրանց, ովքեր առավոտ սկսում են մարմնամարզությամբ։ Ովքեր հասկանում են, որ առողջ հոգում պետք է լինի առողջ մարմին, ովքեր հիմա ինչի եմ այսքան հեռվից գալիս 7 տարի ետևից։ Առողջ մարմնում առողջ հոգի։ Սակայն ի՞նչ տարբերություն, եթե ոգին ու մարմինը նույնն են։ Շատ լավ։ Իհարկե մենք այս բանը հերվից գալու իմ նպատակ այն էր, որ մենք ունենք մեր տաղավարում հյուրեր, ովքեր ամենից լավ են տիրապետում առողջ մարմնում առողջ հոգի, թե առողջ հոգի առողջ մարմնում։ Բարի առավոտ։ Բարի առավոտ հյուրերին։ Առողջ։ Իսկ մեր հյուրերն են Արտյոմ Գալստյանը եւ Հրայ Շավերդյանը, նրանք բրոնզկամարտիկներ են։ Հիմա առողջ մարմնում առողջ հոգի, ես էի ճիշտ թե Թաթուլը ի վերջո։ Ավելի շատ Թաթուլն էր ճիշտ։ Շնորհակալ։ Գենդերային անհավասարություն։ Այո, շատ ուրախ ենք եւ ինչպես ենք սկսում առավոտները, այ բրոնզկամարտի համար, բրոնզկամարտիկի համար կա ինչ-որ կանոնակարգ, որ հենց այդպես պետք է արտանալ առավոտը։ Բարելիս, շնորհակալություն հրավիրելու համար։ Մենք ենք շնորհակալ։ Սպորտային առավոտը մեզ համար սկսվում է առավոտյան բասկով, նախավարժանքով, ցանկացած սպորտսմենի կյանքով, դրանից հետո արդեն սովորական մեր նախաճաշը, ու դրանից հետո արդեն կանոնակարգով մեր ոնց որ միշտ պարապել ենք, պարապունքի ժամին, պարապունքի, դրանից հետո հանգիստ մեր մոտ։ Հրայրի պարագայում ինչպիսին է առավոտը։ Դե Դուբոյի սպորտսմեն, Դուբոյի բրոնզկամարտիկ է, համա նույն ձևա շարժում, նույն ձևա անում, ամեն առավոտ իր մարզումներն է անում։ Օրվա ընթացքում կա ժամ, որ հատուկ բոքսի ժամը դա, հատուկ զալում պարապելու ժամը, Լուբոյ բրոնզկամարտիկ էլ այդ ձևով է շարժվում, այդ ձևով անցկացնում իր օրը։ Այո։ Իսկ նախաճաշը պարտադիր պայմանն է։ Նախաճաշը պարտադիր պայմանն է, սպորտսմենի օրակարգը մտնում է նաև շատ կարևոր դեր ունի նաև սննդակարգը, որպեսզի ճիշտ ծնվելու դեպքում դա կարապերի իր ավելի լավ արդյունքների։ Այո։ Դա ինչ է ծնվում։ Սնունդը դա հիմնականում առավոտյան վիտամիններով հարուստ սնունդներ է, որը ավելի առյուկ է, առյուկապատ բաղում օրվա ընթացքում։ Հիմնականը վիտամիններ, որ ավելի շատ կարողանանք դիմանալ այդ սպիտակուցներ, վիտամիններ, այո։ Ղանեշ, առհասարակ առավոտվա հետ կապված, նաև որքան ժամանակ է օրվա ընթացքում զբաղեցնում պարապունքների հատվածը եւ որ նպատակ կա մեծ արդյունքներ գրանցնել։ Եթե ունենք նպատակ, պարապում ենք դրա համար։ Պարապում ենք այդ նպատակի համար, առավոտյան տևում է մեր պարապունքը ժամ ու կես, մոտավորապես վազքը, հետո նախավարժանքը, ամեն ինչ իր պարանտեղ տարբեր վարժություններով։ Ու արդեն երեկոյան զբաղվում ենք եւս 2-3 ժամ, դրանից հետո արդեն հանգիստ։ Դա ամեն օր չեն կարող զբաղվել օրու մեջ։ Օրու մեջ։ Որպեսզի օրգանիզմը հասցնի հանգստանա։ Շատ։ Այո։ Իսկ ինչքան ժամանակ է, որ արդեն զբաղվում ենք, ինչքան ժամանակ է, որ բրոնզկամարտում ենք եւ ինչպես սերը ցակեց դեպի բրոնզկամարտը, հա՞, հրայրից սկսենք։ Ես 10 տարի արդեն զբաղվում եմ բրոնզկամարտով։ Ինձ բրոնզկամարտի տարելա տատիկս։ Սկզբից ինչ չընդունեցին բրոնզկամարտի փոքր էի։ Մի քանի ժամանակ անցավ, նորից գնացին նույն զալը, որտեղ որ մենք մարզում ենք, բազումի մենապայքային մարզաձևերի մանկապատանեկան մարզադպրոցում։ Գնացի արդեն այդ ժամանակ իմ մարզիչներ Արկադի Կոստայանը, որի մոտ ես 10 տարի պարապեցի, ընդունվեց իր մոտ եւ սկսեցի մարզումները։ Շատ լավ։ Նաեւ ողջունում ենք ձեր բոլոր այսպես զալի բրոնզկամարտիկներին եւ մարզիչներին, մենք հետո կասենք հատկապես ինչու համար դուք դուրս եկ մեր սեղանին դրված հետաքրքիր մեթոդներ։ Արտյոմ, ես էլ մարզվել եմ 10 տարեկանից սկսած, փոքրից ունեի, ավելի շատ նայել եմ հորեղբորս, տեսել եմ նա ինչպես է մարզել, ինչ արդյունքներ է ասել, ինձ բոքսը միշտ հետաքրքրել է։ Ճիշտ է, սկզբից դեմ էին, որ ես բրոնզկամարտով զբաղվեմ,
Ավելի շատ մայրս էր դեմ գլխի հարվածներ ստանալու պատճառով։ Բնականաբար։ Բայց 10 տարեկանից լրանալուց մի քանի օր հետո որ եղբորս համոզեցի, նա տարավ ինձ սպորտզալ եւ ընդունվեցի ես էլ Արկադի Կոստանյանի սաննեմ։ Նրանից հետո արդեն սկսել եմ պարապել ու միջև օրս պարապնեմ։ Շատ լավ։ Շատ լավ։ Անցնենք արդեն ձերբերումներին, ամենասպասված այսպես պահերին։ Տատուլինը չէ ու ոչ էլ իմը։ Տատուլը շատ կերազեր եւ ունենք այստեղ նաեւ հավաստագրեր, պատվոգրեր, հա, բրոնզկամարտի համար 2017 թվականի մեծահասակների Հայաստանի Հանրապետության առաջնությունում 69 կիլոգրամ քաշային կարգում առաջին տեղը գրավելու համար։ Այ խոսենք թե ինչ էր սա եւ ինչ տվեց այս բրոնզկամարտիկին առհասարակ ինչ է տալիս այս պատվոգրերը, հավաստագրերը, հա։ Սա բազում տարիների քրտնաջան աշխատանքի արդյունք է ու սա նաև նպատակ է, որ կարողանանք մենք սան հասնենք։ Այդ ամեն ինչը, որ առավոտյան մարզում ենք, հետո պարապմունքներ, դա սրա համար է, որ մենք կարողանանք այս արդյունքին հասնենք, հետո հետագայում միջազգային մրցաշարերի եւ Եվրոպայի կամ աշխարհի առաջնությունների մասնակցելու համար։ Հայաստանի Հանրապետության առաջնությունում սա առաջինն է ձեր համար։ Որտեղ էր անցկացվում իդեպ առաջնությունը։ Առաջնությունը։ Առաջնությունը անցկացվում Երևանում, հա։ Ահա։ Եվ ինչքանով է պարտավորեցնում, հա, բրոնզկամարտիկին ունենալ այս առաջին տեղը։ Այ սպասում էիք, սպասելիքներ կար, որ հենց դուք կլինեք առաջին տեղում, թե դեռ կասկածնա։ Գիտեիք ձեր այսպես ուժերի վրա, այստեղ գիտեիք ձեր թշնամիներին, կարելի է նաև այսպես ասել, հա, հակառակորդին։ Գիտեիք ովքեր են լինելու ծանրը լինելու, հեշտը լինելու։ Հակառակորդներին մեծամասամբ չենք ճանաչում, քանի որ լինում են Ռուսաստանից եկած հայեր, որոնք ունեն հայկական գրանցում, իրանք իրավունք ունեն մասնակցելու ախորքալակից, տարբեր մարզերից մարզիկներ, որոնց չենք ճանաչում ենք, եւ առաջ անգամ են իրանք այդեղ, ճիշտ է, տարբեր տեղերից են, բայց մենք կարողացանք ոնց որ մեր ուժը ցույց տանք ու բարձր պահենք, քանի որ Վանաձորը միշտ էլ բրոնզկամարտով առաջի տեղում ա կարելի ասել։ Շատ լավ։ Ձերցան ասում, չէ՞, Վանաձորը նաև մարզական քաղաք է ու գրեթե բոլոր մարզաձևերում միշտ բարձր հորիզոնականներով են վերադառնում։ Առհասարակ տղաներ, սա ձեր առաջին հավաստագիրն է, թե էլի հաջողություններ հասցրել եք գրանցել։ Դրայր մի քիչ պասիվություն է ցավերում, բայց այնուամենայնիվ մենք պետք է իմանանք։ Չէ, սա առաջինն է, չի։ Էլի չարտ ուսանակներ եկա։ Ուրիշ քաշային դաբրակ։ 6-ակի Հայաստանի չեմպիոնն է։ Բրավո։ Շատ համեստացես, հանգիստ նստած եմ, 6-ակի Հայաստանի չեմպիոնն եմ։ Մարտի գերազում են այնտեղ, իսկ հրայր այստեղ 6-ակի Հայաստանի չեմպիոն։ Իսկ առաջնությունն առհասարակ բարդ էր։ Առաջնությունը դժվար, հա։ Դժվար է նրանով հոգեբանական վիճակը, որ քո տրամադրվածությունը, որ դու հասել ես այնտեղ, որ արդյունք ստաս։ Բարդությունը էտա, իսկ արդեն որ մտնում ես ռինգ, արդեն դու գոնգի ձայնից հետո ամեն ինչ կորում է։ Կա հակառակորդ, կա մրցակից, պետք է իրեն կրել, պետք է պահես քեզ ինձ ոնց որ քո ամենաառավելագույն ուժերի չափով, որպեսզի դու զգաս հետագայում դու չփոշմանես, որ դա կարայրաներ ու չարեցիր։ Շատ լավ։ Իսկ այ արդեն ունենք Հայաստանում առաջին տեղը, այստեղ մարդկա, ով արդեն 6-ակի է։ Ու նա համեստությամ նստած է։ Այո, եւ ինչ ապագայի պլաններ կան։ Կան մրցումներ արդեն Եվրոպայի, աշխարհի առաջնությունների դուրս գալու, ինչ ակնկալիքներ ունեք եւ ինչ պլաններ ունեք, եթե գաղտնիք չէ, մի փոքր բացենք, նաեւ մեր ստտողն իմանա ինչ է սպասվում նաեւ ձեզ այս մենամարտերից հետո։ Դե հիմա մենք մեր ամեն օրը մեր մարզումները կշարունակենք, մինչև այս հավաքներ կսկսի, Հայաստանի հավաքականի կազմը կհավաքվի, պարապմունքներ կանենք միասին, իսկ հետո արդեն ընթացքում պարզ կեղնի, ինչ մրցումների կմասնակցենք, ինչ միջազգային մրցումներ, դա արդեն սա հետո պարզ կեղնի, հիմա ոչ մի բան մենք տեղ չենք ունենա։ Ինչ դերևս ուժերն եք ավելացնում եւ կարողությունները։ Իսկ բացի այդ, բացի այս հաջողությունները, անհնար է լինի նաև դժվարություններ։ Ինչ դժվարությունների եք բախվում դուք, օրինակ նաև երիտասարդ բրոնզկամարտիկը, երիտասարդ սպորտսմենը, ինչ խնդիրներ կան, որոնք այսօր ձեզ խանգարում են։ Այ ուսման հետ կարող է լինել, չէ՞, նաև եթե ուսանող եք լինում, չէ՞, որ չեն թողնում գնալ մարզումների, կան այդպիսի դեպքեր, թե չէ։ Ես սովորում եմ մեր Վանաձոր պետական համալսարանում 4-րդ կուրսում ֆիզկուլտուրա բաժնում, լինում են դասախոսների հետ լինում առնչություններ, որ առավոտները մարզում եմ
կեսից եմ գնում դասի, ես ուշացել, չեմ կարում բացատրեմ, չեմ հասկանում մի քիչ եղնում առաջություն, որ մարզումների է ես Հայաստանի առաջնությունն է։ Լավ կկալեն, որ նաև տեսնեն, թե ինչի համար, որովհետև ձեր ուսանողները այն մարդիկ են, ովքեր 6-ի անգամ Հայաստանում չեմպիոն։ Ես ուզում եմ առաջնության հետ կապված այսպեսի մի հարց հղել, քանի մասնակից էր մասնակցում առաջնությանը և Վանաձորը լորեցիք ինչ կազմով էին ներկայացված, եթե ունեք նման ցուցանիշներ։ Մարզիկների քանակը մոտավորապես 100 մարզիկ էր մասնակցում, տարբեր օրինակ Եվրոպայի առաջնության մասնակիցներ, աշխարհի առաջնության մասնակիցներ, տարբեր մարզերից, տարբեր տեղերից Վանաձորցները թիմային գրավեցին առաջի տեղը, 4 ոսկե և 2 արծաթե մեդալ։ Թիմային գրավեցին առաջի տեղը։ Փաստորեն ոչ միայն այսպես մենապայքարում առաջի տեղեր ունենք, նաև թիմային հաղթանակ ունենք, մեր այս մրցաշարի գլխավոր մրցավարը մեր Վարդան Պարտասարյանն էր, մեր քաղաքի։ Նաև ինքը ընթարացումներ, ասեմ թե ինչպես ասեմ դա, ավելի շատ մեր կողքին կայնած էր, մենք ավելի վստահ ենք զգում, երբ որ մեր գիտենք, որ գլխավոր մրցավարը մեր քաղաքից է, որովհետև սպորտը հարուստ է, տարբեր տեսակի բաներ կարա լինի, օրինակ կարա զիջումներ լինի, իսկ այնտեղ կար արդարություն, որ օրինակ կար մարդ, որ անցած տարի չեմպիոն էր դարել, այս տարի կրվելով կարելի ասել նպատ հույս ուներ իր մեջ, որ ինքը կարա այս տարի դառնա չեմպիոն, բայց նենց որ այդ նվի են այդ հաղթանակ իրան, բայց չկար տենց բաներ, ամեն ինչ ավելի արդար էր։ Այո, իհարկե գիտենք, որ լինում են, մեր ամբիշին կարող ենք հիշել Հայաստանի, հա, Միրան Պողոսյանին, որ ինչ կատարվեց նրա հետ, առաջին տեղ ունենալով տվեցին երկրորդ տեղը։ Հասարակ նման երևույթներ ոչ միայն սպորտում, այլ երևույթի ամեն բնակավարում են։ Ովքեր են ձեր առաջին քննադատները, երբ հաղթեցիք, երբ այս հավաստագրերը ստացաք, մեդալները արդեն համապատասխան վայրում էին գաղված, ինչ էիք, ում հետ էիք իսում առաջին ոգևորություն, առաջին զգացողությունները, հաղթական տրամադրությունը, հրաչ։ Ես երբ արդեն հաղթեցի, արդեն գնացել էի հանդերձան, որ պետք է փոխվեմ, մի անգամից զանգել եմ մայրիկիս, ամենաառաջինը ինքն է իմացել, որ ես հաղթել եմ։ Առաջին քննադատն է նաև մայրիկը գուցե։ Քանի որ մայրը դեմ է եղել, որպեսզի ինքը լինի։ Կարևորը տատիկն է կողմ եղել։ Իսկ արդյոմի դեպքում։ Քննադատներ չկան, ավելի շատ քննադատներ ու ոգևորողներ մեր ընկերներն են, հենց մարզական ընկերներ, որոնք դրսից նայում են մեր մենամարտը, դուրս են գալիս, իրանք արդեն նկատում են մեր մենամարտի ընթացքում, որ կարենք ավելի լավ անենք, կարենք ես մի բան ավելի ճիշտ անենք, իրանք են հիմնական, հենց քննադատողներ չկան, ավելի շատ ուրախացողներ են մեր համար։ Իսկ քննադատող ասելով նկատի ունեմ, երբ այս անգամ չի ստացվում, ոգևորեմ, որ հաջորդ անգամ ստացվի ու հորդորեմ, որ հաստատ կարող եք։ Ոգևորողներ, հարազատները, մարզիչը կարևոր դեր ունի սպարտսմենի կյանքում, իր մարզիչի աշխատանքը։ Մեր մարզիչ Արկադի Կոստանյանը ինձ նոր հիշել ենք այդ փոքր տարիքում, ես 10 տարեկանից պարապում եմ, 11 տարեկանում կարելի ասել ընկել էի Հայաթի երեխաների ազդեցության տակ, ավելի շատ ուզում էի Հայաթում խաղանեմ, քան զբաղվեմ բռնցքամարտով, ինքի հետևից մեր լավ բռնցքամարտիկներին էր ուղարկում, երկու անգամ եղել է տենց դեպք, որպեսզի ինձ տանեն հետ, ինքը ժամանակ կմեծանաս, հետո շնորհակալություն կհայտնես, այդ օրն եկել է, ես շատ շնորհակալ եմ իրանից, որովհետև իրա շնորհիվ ես դարել եմ այս ինչ-որ հիմա կամ, իսկ եթե ինքը չլիներ, ես կարելի զբաղվեի ծխեի, խմեի, բայց ես չունեմ տենց սովորություններ։ Եվ կարծում եմ յուրաքանչյուր հատկապես այ անցումային տարիքում երեխաներին, մանավան տղա երեխաներին անընդհատ ձգում են, չէ՞, այդ բակը, այդ ծխը, այդ խմելը։ Եվ սպորտը այս դեպքում լավագույն տարբերակն է ու առողջ տարբերակը, կարծում եմ։ Իհարկե հաճելի է, որ հաղթանակներով եք վերադարձել, որ լավ հորիզոնականով եք վերադարձել, բայց մեր եթերն է սահմանափակ է ու խնդրեմ ձեր կոչը հատկապես այն մարդկանց, ովքեր այդ ձեր տարիքում, այո, ձեր այն ժամանակվա տարիքում ձգտում էին դեպի այդ ձեր ասած բակը, որտեղ որ չկար սպորտն առողջությունը։ Բռնցքամարտիկներին ինչ կցանկանաք եւ ինչ հորդորներ ունեք առհասարակ մեր լորեցիներին զբաղվել սպորտով։ Լորեցիներին կցանկանանք, որպեսզի նրանք զբաղվեն սպորտով, քանի որ սպորտը դա առողջ կյանք է, սպորտով մարդ հասնում է տարբեր տեսակի բարձունքների, սպորտը լայն
հնարավորությունների աշխարհ է, կարելի ասել։ Հիմա ներկապային սպորտով ես ինձ շատ լավ եմ զգում, որ զբաղվել եմ։ Ու զբաղվում։ Ու զբաղվում եմ, դեռ կզբաղվեմ։ Հրայր, դուք ինչ կցանկանաք, այլ հատկապես սկսնակ այն մասնակիցներին, այո, ովքեր որ սկսել են, քանի որ ձերն էլ այսպես եղել է, որ մերժել են, բայց հետո նորից էլի պայքարել եք եւ ես սկսնակ մարզիկներին կցանկանամ, որ եթե ինչ-որ միտեղ իրանք հաջողության չհասնեն, չկոտրվեն դրանից, էլի շառունակեն մարզվելը, որտեվ 1-2 անգամ եթե չհասար, երրորդ անգամ հաստատ իր արդյունքը ցույց կտա լավ մարզումները։ Կոշվում եմ, որ իրանք չկոտրվեն այդ դուսախապությունից, որովհետև ամեն բռնցքամարտի կետը եղնում է, որ իրանք լավ մարզում են, բայց չեն անհաջողությունը եղնում է իրանց հետ, չի ստացվում, դրանից թող չկոտրվեն, ավելի լավ մարզվեն, ամեն ինչ է կստացվի իրանց մոտ։ Այո։ Դες մաղթում ենք նորանոր հաղթանակներ, նոր ձեռքբերումներ, հաջողություններ սպասում միշտ մեր տաղավարում։ Շնորհակալություն։ Իսկ մենք շարժվենք առաջ, հարգելի բարեկամներ, եւ տեսնենք ինչ է պատրաստել մեր ռեժիսորը, որովհետեւ վստահ եմ, որ հետաքրքիրը դեռ արժևում է գնացել։ Այո, հետաքրքիր դեռ արժևում է, մեջ հյուրերին վերադարձրի իրենց մեդալները, Թաթուլ ջան, մենք էլ հիշեցնենք մեր հերոստատողներին։ Այո, ես հասկանում եմ։ Մեր հերոստատողներին հիշեցնենք, որ բրոնզկամարտիկներ եւ արդեն առաջնությունում, Հայաստանի Հանրապետության առաջնությունում լավագույն հորիզոնականներ գրանցած մեր տղաներն էին՝ Վանաձորցի մարզիկներ Գալստյան Արտյոմը եւ Շավերդյան Հրայրը։ Մաղթում ենք միայն հաջողություններ ու հաջողություն։ Մնում եք, ինչպես Թաթուլին ասաց, սպորտունայի հետ, որտեվ հետաքրքիրը դեռ արջևում է։ Շատ լավ, հարգելի բարեկամներ, մենք խոսելու ենք այսօր տատիկի դեղատոմսում արքայանարինջից, ինձ թվում է, ովքեր որ չգիտեն, թե ինչ է արքայանարինջը, դա հենց նույն կարալյոկն է։ Ի դեպ, շատ համով է, շնորհակալություն եմ գործընկերուն, շատ համով արքայանարինջը, մինչ ես կանուշ կանեմ, թողին քոսի արքայանարինջից, եւ շնորհակալություն տատիկի դեղատոմսի համար, որտեղ նա տատիկի դեղատոմսում է։ Ես շատ եմ խոսելու, սալ կարող ես ուտել մի։ Շատ լավ, շատ լավ, սա ես կուտեմ ճանապարհին։ Արքայանարինջը, նույն ինքը կարալյոկը, այսօր մեր տատիկի դեղատոմսում է, տեսնենք ինչ կենարար մոգական ուժունի արքայանարինջ։ Արքայանարինջը, հարգելի հեռուստատողներ, չնայած իր փոքր տարողությանը, հա, նաև իր վիտամինային հարուստ պաշարով, պարզվում է, որ ամենավիտամինները խտացված են հենց ամենափոքր կարալյոկների կամ արքայանարինջների մեջ։ Թաթուլ ջան, վերցրու այս վիտամինների պաշարը եւ անուշարա, իսկ ես պատմեմ, որ արքայանարինջը լավագույն օրինակն է բարեկամներ սակավարյունության համար։ Ինչպես ասում են, հեմոգլոբինը լավագույն զբարձրացնում է հենց նույն ինքը արքայանարինջը։ Օրվա ընթացքում երկու փոքրիկ չափի եւ մասնավորապես ավելի հասած, հա, այսպես այսպես արքայանարինջ իր մեջ պարունակում է հզոր վիտամիններ, որոնք կօգնեն, եթե ունեք սակավարյունություն, այս խնդիրը ձեզ մոտ վերացնելու համար։ Արքայանարինջը լավագույն տարբերակն է նաեւ բարեկամներ դիմադրողականության բարձրացման համար, հատկապես սեզոնին, իհարկե բարեբախտաբար հենց այս սեզոնին ամենաարդար արքայանարինջն է հանդիպում, եւ կարող եք իհարկե օգտագործել, եւ կլինեք ավելի առողջ, եւ բազմաթիվ վիրուսների դեմ կարող եք լավագույնս վիտամիններով հարուստ այս մրգի հետ միասին պայքարել։ Արքայանարինջի պտուղները օգտագործում են նաեւ ստամոքսային հիվանդությունների բուժման նպատակով, եւ իհարկե այն օգտագործում են նաեւ աչքերի տեսողության լավացման համար, որովհետեւ լավագույն ուսնընդարար լավ տեսողություն ունենալու համար, Թաթուլկեր, որ տեսողությունից չբողոքես։ Այո, եւ արքայա հնձո արքայա նարինջը, հարգելի բարեկամներ, ինչքան էլ որ լավ այսպես լավ երևույթներ ունի, լավ այսպես համային ազդեցություններ ունի, բացի այն, որ առողջարար է, բայց նաեւ ունի հակացուցումներ։ Օրինական մարդիկ, ովքեր ունեն ստամոքսի այսպես կապված գաստրիտներ ունեն, սուր ստամոքսի խոցուն են եւ այլ հիվանդություններ, նրանց չի թույլատրվում օգտագործել այս արքայանարինջը, որովհետեւ բաց այդ վերքերի վրա լինելով նրանք կարող են առաջացնել այտուցներ եւ գրգռվածություն, եւ դուք որովայնում կզգաք սուր այսպես ցավեր, այնպես որ այն մարդիկ, ովքեր բժիշկների կողմից ունեն այդ հետեւյալ դիագնոզը, նրանք չեն կարող օգտագործել արքայանարինջը, ինչքան էլ որ շատ եք սիրում, հարգելի բարեկամներ, բայց մի օգտագործեք։ Եվ այս միրգը հակացուցված է նաեւ շաքարային դիաբետով հիվանդներին, ծերունական փորկապությամբ եւ թութկով տարապող մարդկանց։ Նաև արքայանարինջը լավագույն տարբերակն է աղիները մաքրելու համար։
շատ լավ է, շատ լավ է։ Իսկ մենք մաքրենք մեր, ես կմաքրեմ, հարգելի բարեկամներ, եւ կչեզոքացնեմ այս արքանարինջը, մինչեւ նորից կվերադառնանք բացենյակի տաղավար եւ նորից կասենք բարելուս, շնորհակալություն տատիկներին եւ քեզ Անահիտ այս արքանարինջի համար։ Անուշալա, իսկ մենք եթե դրամադրենք, արի միասին դրամադրենք Սյուզաննային, որովհետեւ Սյուզաննան էլ փորձել է մեր հերստատիտողներին տեղեկացնել, թե այլ ինչ լավ բաներ կա արքանարինջի հետ եւ այլ ինչ հակացումներ կա, որոնք մենք չասեցինք։ Արքայանարինջն իսկապես աստվածային ուտեստ է, քանի որ մի քանի անգամ ավելի վիտամիններ եւ օգտակար նյութեր է պարունակում, քան խնձորը։ Արքայանարինջը հարուստ է կալիումով, կալցիումով, մագնիումով, երկաթով, ֆոսֆորով, աստղաջրերով, կարոտինով, պեկտինով, պարունակում է մի շարք հակաօքսիդներ, օրգանական թթուներ, շաքարներ, վիտամիններ։ Արքայանարինջի առավելությունները բազմազան են, արդեն գույնից կարելի է դատել, որ պարունակում է մեծ քանակությամբ կարոտին եւ նպաստում է մաշկի երիտասարդ մնալուն, նվազեցնում է թոքերի քաղցկեղի հավանականությունը եւ ոչ միայն թոքերի։ Հրաշալի հակաօքսիդանտ է, հասած պտուղները ոչ միայն թոքերն են մաքրում, այլ նաև կոկորդը, ողջ օրգանիզմ, աղիքները, երիկամները եւ վատմտքերը։ Բարձրացնում է աշխատունակությունն ու տրամադրությունը եւ դրական է անդրադառնում սրտանոթային համակարգի վրա։ Երկաթի հրաշալի աղբյուր է։ Արքայանարինջը ունի նաև վնասակար հատկություններ։ Արքայանարինջ ուտելիս միշտ զուսպ եղեք, քանի որ ինչքան էլ աղիքները մաքրելու հատկություն ունենա, պետք է հիշել, որ ունի նաև կապող հատկություն։ Զգույշ լինեն հատկապես նրանք, ովքեր ունենում են հաճախակի փոր կապություն կամ մարսողական այլ խնդիրներ, եւ նրանք, ովքեր ստամոքսի խոցի կամ այլ աղիքային բարդ վիրահատություն են տարել։ Պետք է չարաշահեն նաև դիաբետիկները, քանի որ մեծ քանակությամբ գլյուկոզա է պարունակում։ Կերեք չափավոր համադրեք այլ մրգերի հետ, որոնք փորոթուլացնող հատկություն ունեն եւ միշտ բարձր տրամադրություն ունեցեք։ Սյուզաննան Ալբանդյան, Բացենյակ։ Սիրելի հարսատող բարեկամներ, մինչ ինչպես դուք Թաթուլի նման վայելում եք ձեր արքանարինջը, կամ ինչպես շատ հարստատիտողներ այ օրինակ Տիկին Անահիտը կամ Տիկին Ալվարդը կամ պարոն Տիկին Լաուրան, բոլոր հարստատողներ մեր վայելում են իրենց մեկգավաց սուրճը, ուզում եմ ասել, որ այ ճիշտ եք անում, վայելեք ձեր մեկգավաց սուրճը, որովհետև ինչպես ամերիկացիներն են պարզել, Ամերիկայի Միացյալ Նահանգների գիտնականները, սուրճն օգնում է, որպեսզի տեսողությունը միշտ բարձր կետում լինի եւ կուրության արժեվ չկանգնեք արգելի հրստատողներ։ Գիտնականները վերլուծել են եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների ղեկավարությանը տեղեկացրել, որ պետք է այնպես անել, որպեսզի ամերիկացիների սննդակարգում ավելի շատ լինեն ոչ ոգելիչ խմիչքները, ինչպես նաեւ գազավորված ըմպելիքները, նաեւ հենց սուրճը, որովհետեւ կուրության լավագույն խթանը պաշտպանը կարող է հենց լինել մեկ գավաթ սուրճը։ Եվ պետք է դա անել այն կետի համար, որպեսզի փրկեն բնակչությանը կուրության եզրերից։ Բարեկամներ, ԱՄՆ-ի ամենահայտնի բուհերից մեկի Կորնելյան համասանի գիտնականները պարզել են, որ սուրճի մեջ պարունակող հակաօքսիդանտը կարող է կանխարգելել տեսողության վատացումը եւ կուրացման զարգացումը օրգանիզմում։ Առավոտյան մեկ գավաթ սուրճը պարզում է ոչ միայն բացում է աչքերը, այլ նաև օգնում է աչքերին ավելի արագ արձագանքելու երևույթը եւ նպաստում է, որպեսզի տեսողությունը լինի ավելի սուր։ Եվ իհարկե սուրճի նոր հատկությունների մասին պարզ է դարձել, որովհետեւ այս եզրակացությունը նրանք արել են մկների վրա եւ մկներին ներկայացնելով փորձարկման պարզվել է, որ այն աչքերը, որոնք մշակված են ազոտի օքսիդով, ինչն ուղղորդվում է, որպեսզի օքսիդացման գործընթացով անցնի նոր փուլ եւ իհարկե հանգեցնում են ցանցաթաղանթի քայքայմանը։ Այնպես որ պետք է օգտագործել եւ պետք չէ հեռու մնալ սուրճից, որովհետեւ ցանկացած երևույթ, այդ դեպքում նաեւ կուրությունը եւ տեսողության հետ կապված շատ հարցեր, իհարկե մի կողմ են դնում հենց ինքը Սուրճ, Անուշ լինի սուրճը Թաթուլ ջան։ Այո, շնորհակալություն եւ ասենք, որ հետազոտության արդյունքներում պարզ է դարձել, որ կրծողների մոտ այդ ցանկաթաղանթի այսպես ոչ մի վտանգ չի գրանցվել, ճիշտ է, փորձը այդ ժամանակ կատարվել է ոչ լրիվ այսպես տարբերակով, բայց հետո համալսարանի պրոֆեսորա դասախոսական այսպես կազմը հարգելի բարեկամներ եկել այն եզրակացությանը, որ սուրճի մեջ այդ գտնող ֆեգմենտները թույլ են տալիս, որպեսզի նաեւ այն պայքարի կորացման դեմ, այնպես որ նաեւ աշխարհում ամենաշատ օգտագործվող ըմպելիքներից մեկը սուրճ
ամբողջը նաև համարվում է լավ այսպես պայքարող միջոց կուրության դեմ, քանի որ նրանց մեջ այսպես կա 1% կոֆեին, 7-ից 9% կլորոգեն թթու, որը բավականին ուժեղ հակաօքսիդանտ է եւ որն էլ այսպես պայքարում է, որպեսզի դուք ավելի ուշ կուրանաք, քան կամ եթե ունեք այդ խնդիրը կուրացման դեպ, շատ ենք օգտագործում սուրճը, որպեսզի նաև այն օգնի, որպեսզի ձեր մոտ լինի լավ տեսողություն։ Իհարկե ամեն ինչ չափի մեջ է գեղեցիկ, այնպես չլինի, որ այսօրվանից սկսած ամեն օր օրը 48 բաժակ խմեք սուրճը եւ հետո էլ նաեւ պայքարեք նաեւ ձեր ճնշման դեմ կամ չգիտեմ այլ խնդիրների դեմ, այլ պետք է դա լինի կանոնավորված, նաեւ համագործակցված բժշկի հետ, որպեսզի հետո նորից ուրիշ բարդություններ չլինեն։ Ճիշտ ամերիկացիներն այս փոմպսն արել, բայց չինացի Չանգլին բարեկամներ ավելացրել է, որ սուրճն օգնում է հատկապես, եթե այն չի անցնում օրական 4 բաժակը։ Այնպես որ օրը 4 բաժակ սուրճ եւ դուք կունենաք առողջ տեսողություն։ Շնորհակալություն, որ այսօր տեսակ բացենյակը, որ այսօր բացենյակում եք եւ բոլորին մաղթում ենք հաճելի օր։ Այսօր 2017 թվականի 306-րդ օրն է եւ տարվա վարտին մնաց ընդամենը 59 օր, և կսկսենք երգել, տոներն են մոտենում, բարքերն են շատանում։ Այո, շնորհակալություն ընտրության համար, արգելի բարեկամներ, շնորհակալություն ենք, որ օրը անցկացրեցիք մասնավորապես բացենյակի հետ, իսկ մենք էլ աշխատում ենք սիրով ձեզ համար, իհարկե սիրով, և այո, գնացեք գործի, ճիշտ է, երկարացնում եմ, հասկանում եմ, լավ, գնացեք գործի, հետո կխոսենք։ Մնացեք բարով և չմոռանաք ժպտալ։ Իսկ այսօր բացենյակում ձեզ համար սիրով աշխատեցին Թաթուլ Պոստանչյանը և Անահիտը Կարապետյան։ Հաջողություն, մի հեռացեք ֆորտունայից, բայց գնացեք գործի, ինչպես Թաթուլն ասել։ Կհանդիպենք, լավ, մնացեք։